Այսօր դուք գիտեք, որ միջազգային օրն է ցեղասպանությունների զոհերի հիշատակի, եւ մեր եւ էթնիկ նաեւ ամբողջ այդ զտումները, որոնք կատարվել են Ադրբեջանում ոչ միայն վերջի 30 տարվա ընթացքում կամ 30 տարի առաջ, այլ ամբողջ մի դարաշրջան խորհրդային տարիներին նաեւ, ես ի նկատի ունեմ հատկապես Նախիջևան. Այստեղ կա մի շատ հետաքրքիր մի երևույթ. Հարևան ժողովուրդը, որը չգիտես ինչու անընդհատ խանդի եւ նախանձի տեսարաններ է արել մեր նկատմամբ որպես հնադարյան ազգ եւ փորձել է ինքը իրեն նույնպես այդպես ներկայացնել, սկսել է ստի ճանապարհը բռնել եւ այդ ստի ճանապարհին հասել է դաժանության, ասել է նրան, որ սկսել է իրոք այդ ցեղասպան գործողությունները հայ ժողովրդի նկատմամբ, եւ դրա վկայությունն են այն բոլոր իրադարձությունները, որոնք որ եղան ժամանակակից արդեն Ադրբեջանում, որը շարունակվում է նաեւ, այո, Սաֆարովի նման մարդկանց միջոցով, այն մարդկանց, ովքեր որ մեր զինվորի գլուխը կտրեցին Պապրիլյան պատերազմի ժամանակ, այսինքն դա դարձել է իրենց համար մի ձև, ոչ որով նրանք փորձում են հայերի հետ մրցել կամ հայերին ոչ չասնելով փակել այդ հարցը։ Եվ այստեղ ես շատ երկար չեմ խոսելու, որտեղ մենք ունենք բանախոսներ եւ նրանք կներկայացնեն ավելի հստակ այդ բոլոր հարցադրումները։ Մեր նպատակը հետեւյալն է։ Մենք գտնում ենք, համեցեք, մենք գտնում ենք, որ եթե Ադրբեջանը այդ լկտիության հասավ եւ օր որոշեց, որ իբր հայերը ցեղասպանություն են կատարել ադրբեջանցիների դեմ, գիտեք, որ Գեյդար Ալիևը այդպիսի որոշում կայացրեց, եւ նրանք նշում են այդպիսի, որ եւ Հայաստանը իր այսպես կոչված տոլերանտությունն է ցուցաբերում այդ հարցում, եւ առ այսօր մենք այդպիսի հարց չենք բարձացրել, երբ մենք ունենք այդ իրավունքը, մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է դիմել ազգային ժողովին, Հայաստանի Հանրապետության, եւ ներկայացնել այս փաստարկները, կարծես թե իրենք չգիտեն դրա մասին, եւ ուրեմն հորդորել, եթե պետք է պահանջել, որպեսզի նրանք այդ քայլերը, այդ գործողությունները, ցեղասպան գործողությունները հավանեն եւ ճանաչեն որպես ցեղասպանություն հայ ժողովրդի նկատմամբ, որը կատարված եղել Ադրբեջանի տարածքով։ Ես ընդհանրապես մեկ բան եմ ուզում տեսեք հաստատելու այս կարևոր միտքը, որ իրենք իրենց գենեզիսը ոչ մի կերպ չեն կարողանում բացահայտեն, որովհետև մեկ պարագայում իրենք ուզում են, որպեսզի նույնպես հայերի նման ունենան հոգևոր, այսպես ասած, հարստություն, եւ ներկայացնում են իրենց ալբանական Կովկասյան Ալբանիայի որպես հետնորդներ, երբ որ նրանք քրիստոնյա են եղել, դա իրենց չի հետաքրքրում, իրենց սուտը կարևորը, որ ներկայացնեն աշխարհին։ Հետո իրենք ուրեմն ասում են, որ իրենք թուրք են, որովհետև մի ազգ, երկու պետություն, ինչպես հիշում եք Հեյդար Ալիևի այդ հայտնի ուրեմն ասացվածքը, հետո էլ փորձում են ինչ որ ձևով արդարացնել Ադրբեջան աշխարհագրական անունը եւ իրենց ազերիներ են անվանում, վերջապես ոչ մի կերպ չեն կարողանում որոշեն, թե իրենք ով են եւ ինչ են ներկայացնում, ինչ մշակույթ, եթե կա այդպիսի մշակույթ։ Ուստի այս մրցակցությունը հայերի հետ այս հարցում իրենք տանուլ են տալիս լավ հասկանալու, բայց դրա դիմաց արել են այն, ինչ որ եղել է օրինակ Նախիջևանում, սպիտակ ցեղասպանություն, որովհետև դա իսկապես այդպիսին է, ունենալ բնորան, Նախիջևանի նման բնորան հայերի, եւ հիմա չունենալ այնտեղ հայ։ Սա ամենավառ պատկերներից մեկն է։ Նախորդ ասեմ, որ մյուս տարի մենք պարտադիր անց ենք կասնելու միջազգային կոնֆերանս, որը նվիրված է լինելու Ղարսի պայմանագրի 100-ամյակին, եւ այնտեղ արդենք բացահայտենք, դա կլինի միջազգային կոնֆերանս, շատ ավելի բարձր մակարդակով։ Հիմա ես ուզում եմ մեր հիմնական բանախոսին նաեւ ձայն տալ եւ խնդրել հետեւյալ ռեգլամենտով շարժվեն. 10 րոպե զեկուցողին, մինչեւ 7 րոպե ելույթ ունեցողներին, 5-ից 7 րոպե, որպեսզի մենք շատ այսպես դինամիկ աշխատենք եւ վերջնական նպատակն էլ ձեզ արդեն հայտնեցի, դիմում ազգային ժողովին։ Ես պիտի խնդրեմ, որ դուք նաև հիմնավորեք այս հարցադրումը, ձեր նաև ելույթը։ Համեցեք, Ալեքսանդր Մանասյան, գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, համեցեք։
Շնորհակալություն։ Ուրեմն դերը ունեցել հանցագործություն, մարդկության դեմ հանցագործություն Ադրբեջանում, Արևելյան Անդրկովկասում, և այդ մասին լռությունը։ Խնդիրը պահանջում է խորքային քննություն, հասկանալու համար, թե ինչու դա այդպես է, և այն ունի այդ հարցը, ունի նախապատմություն, նախապատմությունը սկսվում է այն տարիներից, երբ Արևելյան Անդրկովկասը և ամբողջ Անդրկովկասը անցել է ռուսական կայսրության հովանոտակ, իսկ կարճ եմ ասելու ամեն ինչ, դա մեծ-մեծ նյութեր են, անցել է հովանոտակ և Ռուսաստանը, որպեսզի տարածաշրջանը փոքի Պարսկաստանից, ինքը սկսել է երես տալ տեղի փոքրաթիվ թուրքերին, անվանելով նրանց կովկասյան թաթարներ, տվել է արտոնություններ և հարավային Ադրբեջանից Ռուսաստան անցած բոլոր մարդիկ, որպես բանվորներ, որ մտել են արդյունաբերական քաղաք են եկել կամ շարունակել են իրենց գործունեությունը գյուղատնտեսության բնագավառում, սկսել են գրանցվել որպես կովկասյան թաթարներ, ինչպես Ռուսաստանը ասել էր. Բայց ռուսական կայսրությունը նաև մի շատ կարևոր բան է արել, որ տարածաշրջանը սկսել է ներկայացնել այսպես թաթարներ և հայեր. Արևելյան Անդրկովկասի ճակատին գրել է թաթարներ և հայեր, միջև այդ գրված էր քրիստոնյաններ և մահմեդականներ, բայց ինքը փոխեց անունը, գրեց թաթարներ և հայեր, որպիսի մուսուլմաններ և հայեր, որպիսի հետագայում, եթե կոնֆլիկտներ լինեն, քրիստոնյա ռուսը չխառնվի գործին, չեզոքություն պահպանի։ Ուրեմն նախկա քրիստոնյաներ մահմեդականներ, ինքը նոր կերպար ստեղծեց հայեր և մահմեդականներ։ Եվ 1957 թվականներին այդ կոնֆլիկտները արդեն կոչվում էին հայ-թաթարական պահպաններ, որովհետև մյուս մահմեդական ժողովրդները ըստ էության չեն մասնակցել։ Ակտիվորեն Թուրքիան, Օսմանյան կայսրությունը այն ժամանակներում էլ քաղաքականություն էր տանում, գործակալները վխտում էին ուղղակի, և ահա այդ տարիներին առաջին բախումներ եղան, բայց դա չկարողացան հանգեցնել, այսպես ասած, լրիվ ցեղասպանության։ Վարանցով դաշտովը, որը փոխարքան էր Ռուսաստանի, այդ բանը նկատել է և գրել է այս ցարին, թե գիտեք ինչ եք անում, այս ժողովուրդը մեզ օգնել է, հայերը օգնել են, որպեսզի Անդրկովկաս անցնի ռուսական տիրապետության տակ, իսկ դուք նրանց տվել եք այդ թաթարների կոտորածի եք տալիս։ Հարցը քննարկվեց, լուծում չստացավ և վրա հասավ բոլշևիկյան հեղափոխությունը։ Բոլշևիկյան հեղափոխությունը աշխատեց հոգուտ թաթարների սկզբից, թվում էր թե ոչ, բայց ի վերջո աշխատեց հոգուտ թաթարների սկզբից։ Նրանք բոլշևիկները ստեղծեցին Ադրբեջանում մի հանրապետություն, ադրբեջանական հանրապետություն, որտեղ ադրբեջանցի ազգ չկա, և գիտակցվում էր այդ հանրապետությունը որպես տեղի ժողովուրդների ընդհանուր հայրենիք, հայերի, լեզգիների, թալիշների, թաթարների ընդհանուր հայրենիք։ Մենք Արևելյան Անդրկովկասի հայությունը, ադրբեջանայությունը մասնակից է խորհրդային Ադրբեջանի հիմնադրմանը, որովհետև այդ հանրապետությունը չի ունեցել հիմնադիր ազգ, չի ունեցել տիտղոսակիր ազգ, ասինքն եթե Հայաստանում հայերն են, Վրաստանում վրացիները, Ադրբեջանում այդպիսի ադրբեջանցի ազգ չի եղել։ Եվ հայ 30-ական թվականներին գործողության մեջ է դրվում ադրբեջանական ազգ ստեղծելու ստալինյան նախագիծը։ Ստալին ինչի համար է նոր ազգ ստեղծել։ Պատասխանը պարզ է։ Նա ցանկացել է ստեղծել մի ազգ, որը ոչ պարսիկ է, ոչ թուրք, և որը կունենա նոր ինքնագիտակցություն, և որը չի անցնի կոնֆլիկտների դեպքում ոչ Թուրքիայի կողմը, ոչ Պարսկաստանի։ Նոր ինքնություն ձևավորել։ Բայց այդ նոր ինքնության ձևավորումը ծանր պետք է նստեր դեպի բոլոր ժողովրդների համար։ Թույլատրվեց թաթերին, թալիշներին, լեզգիներին ադրբեջանականացնել։ Ավելին, ինչքան այդ այս կամ այն կերպ տարածաշրջանի հետ կապված
մշակույթի գործիչներքային Նիզամի, Ֆիզուլի, բոլորին սարկեցին ադրբեջանցի։ Ադրբեջանական ազգի ձևավորումը նաև արտոնում էր ոչ միայն տեղի իսլամադավան ժողովուրդների բռնի ձուլում, որ նույնպես ցեղասպանություն է, եւ հենց այս երկու օրը միջազգային գիտաժողով էր կոնգրես հյուրանոցում, որտեղ այդ տարածաշրջանի ժողովուրդները իրենց ձայն էին բարձրացնում Ադրբեջանում բնակվող իսլամադավան ժողովուրդների ցեղասպանության հարցի կապակցությամբ։ Բայց խորհրդային տարիներին այդ ճնշումները թույլատրված էին նաև հայերի հանդեպ, այսինքն նոր ազգի ձևավորումը արտոնել էր ինչ ուզում ես անել, և այդ տարիներին է, որ Նախիջևանը հայաթափվել է։ Խորհրդային իշխանության վերջին տարիներին, 88-ին, այսպես կոչված ադրբեջանցիներին տրված այդ արտոնությունը բարձրացավ, հասավ իր բարձրակետին, և ԽՍՀՄ լուծարման, տրոհման տարիներին նրանք ձեռնարկեցին ողջ արևելյան Անդրկովկասի հայության ցեղասպանության ծրագիր, և դա կարող էր հաջողվել, եթե ամբողջությամբ հաջողվել, եթե Ղարաբաղը, Արցախը չդիմադրեր։ Հարցը ցակում, ինչու օրինակ 05 թվականի, 1905 թվականների հայ-թաթարական բախումների մասին ընդունված չէր խոսել սովետական տարիներին, ինչու Շուշվի հրկի զումը, ջարդերը, ինչու լռության էին մատնում, որովհետև չի կարելի ասել, որ դրանք կոտորել են հայերին և հետո քարոզել ինտերնացիոնալիզմ, ժողովրդների բարեկամություն, այդ Ստալինյան նախագիծը ենթադրում էր այդ մասին քար լռություն, և ոչ ոք այդ ժամանակ չէր խոսում այդ դեպքերի մասին։ Հիմա եկավ Սովետի վերջը, այդ տարիներին էլ Ադրբեջանը այդպիսի քայլեր էր ձեռնարկում, բայց պարզվում է, և դա միայն ես չեմ ասում, բազմաթիվ փորձագետներ են ասում, որ Գորբաչովը, խորհրդային իշխանության ղեկավարությունը տանում էր խորհրդային միության փլուզման քաղաքականություն, և այդ քաղաքականության մեջ մեզ ընտրել էին իբրև պայթուցիկ, Ղարաբաղ, ադրբեջանահայությունը ընտրել էին որպես պայթուցիկ ական, թույլատրվեց, կայսրությունը կարող էր ամեն ինչ կանխել, չարեցին և թողեցին որպեսի Բաքվում, Սումգայիթում, Կերովաբադում և ամենուր հայերին դուրս մղեն արյունալի կոտորածներով։ Հիմա դրանից հետո արդյոք Ռուսաստանը կխոսի այդ մասին, իհարկե ոչ։ Այսօր մեզ առջև կանգնած է այսպիսի մի խնդիր, երբ մենք բարձրացնում ենք ադրբեջանական ցեղասպանության հարցը, մեզ մեր բարեկամները կողքից մի տեսակ հուշում են, ասում են, բայց դա եղել է սովետական տարիներին, և Ռուսաստանը պատասխանատվություն կարող է կրել դրա համար, ավելի լավ է լռենք, մի ասեք, ես ռուս ընկերների հետ այդպիսի զրույցում ունեցել եմ, և նրանք ասում են, բոլոր հարցերը դեռ հո մի անգամից չի կարելի խառնել, խորհրդային միության վրա ստվեր գցել պետք չէ, դա խորհրդային միության տերը եղել է ռուս ժողովուրդը։ Հիմա բայց պարզում է նաև, որ խորհրդային միության փլուզումը ոչ միայն Գորբաչովյան գործն է, այլև խոշոր տերությունների գործը, այնպես որ մեզ պայթուցիկ են դիտել ոչ միայն Մոսկվայի այն Վերնախավը, որը փորձել է մտադիր էր Սովետը փլել, այլև խոշոր տերությունները։ Խոշոր տերությունների ծրագիրը այսպիսին էր, շատ կարևոր բան եմ ասում, սովետական միությունը տրոհել ըստ միությունական հանրապետությունների, Հայաստան, Խորհրդային Հայաստան, Նոր Վրաստան, Խորհրդային Վրաստանի սահմաններում, Ռուսաստան, Ռուսաստանի սահմաններում և Ադրբեջան, Ադրբեջանի սահմաններում։ Այնպես որ, եթե դուք ճանաչում եք մի պետություն, արևմուտքը, ճանաչում է այս պետությունը որպես անկախ պետություն, որտեղ ցեղասպանություն է եղել, ինքը ավելի շուտ պետք է լռության մատներ ադրբեջանահայության ցեղասպանությունը իր ծրագիրը առաջտանելու համար։ Որն է ծրագիրը? Սովետական միության փլուզումը, տրոհումը ըստ միությունական հանրապետությունների։ Հիմա մեր առջև կանգնած է բարդագույն խնդիր, գիտական խնդիր, ինչպես անել, որպեսզի մենք կարողանանք ադրբեջանահայության, միթե նկատելի չէ, որ այդ մասին լռում են նաև հայկական իշխանությունները,
ես կողմենկցում, այն կողմենկցում այդ մասին բարձ ձևով չեն ասում։ Ես կարծում եմ, դա խնդրի այդ մի լուծում, մի քանի լուծում։ Դրանից մեկն այն է, որ այդ խնդիրը պետք է տալ Արցախին։ Արցախը որպես հայկական երկրորդ պետականություն եւ որը խորհրդային տիպի պետականություն է եղել խորհրդային տարիներին, որը եղել է ազգային պետական կառույցի սուբյեկտ խորհրդային տարիներին, եթե ոչ հանրապետություն, ապա ազգային պետական կառուցվածքի սուբյեկտ, ինքը պատասխանատվություն ունի ադրբեջանական ճակատագրի համար եւ այդ ձևով հայկական իշխանությունները գոնե կարող են առաջին խոսքը տալ Արցախին եւ հետո պաշտպանել այդ բանը։ Բայց դուք գիտեք, որ քանի գնում ենք, այնքան երագույն խորհրդում մենք ելույթներ ենք ունենում, բայց այնուհետև ցեղասպանություն բառը դեռ մեր ազգային ժողովը չի արտաբերել։ Ըստ երևույթին, դա հաշվի է առնում եւ խոշորտերությունների հետ հարաբերությունները եւ Ռուսաստանի հետ ունեցած հարաբերությունները։ Հիմա ստացվել է այնպես, որ կա ցեղասպան պետություն, բայց նրա կերպարում այդ ցեղասպանությունը չկա։ Կարող ենք մենք ձևեր փնտրել այդ հնչեցման համար։ Ես առաջինը ասացի, եւ երկրորդ այնը դա հասարակությունը, քաղաքացիական հասարակությունը, մենք ձեզ հետ, մեր երեխաները, մենք բոլորս մեծահասակներ ենք նստած, մեր երեխաները եւ միացան նանդերում։ Կանանց վիրավորեցի։ Ինչպես? Կանանց վիրավորեցի։ Չէ, ես տղամարդկանց նկատի ունեի։ Եվ Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, Եվրոպայում ապրող ադրբեջանահայության զավակները, որոնք այդ գիտակցությունը գոնե հիշողության ձևով ունեն, պետք է միավորվեն եւ արդեն քաղաքացիական հասարակության մակարդակում բարձրացնեն այդ հարցը։ Եթե դուք նկատել եք, մեր նախարարը Զոհրաբյանը, Զորաբ Մնացականյանը, գներեք, Զորաբ, ահա հակառակը, Զորաբ Մնացականյանը իր ելույթում Բրատիսլավա փոքրիկ ակնարկով, փոքրիկ զգուշ ակնարկով խոսեց այդ մասին, թե հայր Ալիևը ասել է, որ ես այնտեղից դուրս եմ մղել հայերին, տանը լիտգիծը շարունակում է, էլի այն բառը, որով պետք է բնութագրվի։ Մեր որոշ կուսակցություններ նույնպես դեմ են ադրբեջանական ցեղասպանության եզրույթը ընդունելու։ Ինչու՞ ասում եք, քանի տեղ պիտի մեզ ցեղասպանային, անհարմար է այդ մասին ասելը։ Ես պետք է ասեմ հետևյալը, որ դա մի ցեղասպանություն է եւ այստեղ ցեղասպանը ուղակի երկու դեմք ունի, նույն ցեղասպանն է երկու դեմքով՝ Ադրբեջան եւ Թուրքիա, նույն ցեղասպանությունն է։ 1918 թվականին թուրքական կանոնավոր զորքը մտել է Արցախ եւ կարող էր նորից ցեղասպանել, եթե մսմնայի տակ Արցախահայությունը չջարդեր թուրքական զորագունդը։ Զորագունդը ջախջախել ենք եւ դա Արցախի պատմության փառահեղ էջերից մեկն է, բայց 2018 թվականին եւ Արցախը եւ մենք լրել ենք այդ մասին։ Արցախյան խնդիրը եւ իբրև այդպեսին ադրբեջանայական խնդիրը ոչ թե մի տարեկան է, 7 տարեկան է, ես ուզում եմ հիշել, որ 1998 թվականին Բաքուն նշում էր մուսավատական ադրբեջանի 70-ամյակը, Արցախում տոնում էին Արցախի հանրապետության 7-ամյակը։ Այ մարդ, խաչելի իշխանության 1000-ամյակ տոնի, 70-ամյակը տոնում, դու 7-ամյակ ես տոնում։ Եվ 18 թվականի դարձյալ դեֆակտո անկախ Արցախի 70-ամյակը։ Ինչ է իմ ասելիքը։ Խնդիրը բարդ է, մենք պետք է դրա գիտակցության մոտենանք եւ ավելի գիտակցված, ավելի խորը մտածված ձևով առաջադրենք հարցերը, շրջանառության մեջ դնենք դա։ Ես մի հոդված գրել եմ, այստեղ ես բերել եմ, վերնագիրը այսպիսին է, ուրեմն, ինչու ադրբեջանական հանրապետության ցեղասպանական վարկը արտացոլված չէ նրա քաղաքական նկարագրում, ինչու։ Ես բոլորի մասին, այստեղ բարձրացած հարցերի մասին ես չեմ կարող հիմա անդրադառնալ ռեգլամենտի եւ այն պատճառով ես ներողություն պետք է խնդրեմ, որ ես տարեկան հաշվետվությանը պետք է գնամ իմ հաշվետվությունը տամ ֆիլիսոփայության ինստիտուտում, բայց պետք է ասեմ, որ դա անհույս գործ չէ, ինչպես հաճախ իմ ականջին ասում են ընկերները, դա մեր պայքարի գործն է, միչև կրողը չլինի, միչև ադրբեջանահայությունը, նախիջևանահայությունը չբարձրաձայնեն,
ոչ մի դեր չի լինելու։ Այդ գործը մեր գործը պետք է լինի, եւ մենք կարծում ենք հաղթելու ենք այդ գործը։ Շնորհակալություն շատ։ Նայք պարոնայք, ես Գրիգոր Այվազյանն եմ, Ադրբեջանի Հայաստանի հասարակական կազմակերպության նախագահ, պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ։ Պարոն Մանասյանը ճիշտ ներկայացրեց այդ բոլոր հարցերը, բայց այս նախապատմությունը խնդրի, բայց այստեղ պետք է մենք հստակ հասկանանք մեր պետական շահերը ինչու են կայանում։ Շուտով արդեն գալիս է Բաքվում հայերի ցեղասպանության 30-րդ տարելիցը։ Եվ ես կարծում եմ, որ միջև այդ տարելիցը լրանա, արդեն ժամանակն է, վաղուց ժամանակն է, բոլոր կարմիր գծերը արդեն անցել են, որ Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչվի։ Եվ պետք է դագիտակցվի բոլոր մեր հասարակության շերտերի եւ պետական մարմինների կողմից ինչ պետք է դիտակցվի։ Առաջին հերթին այնինչ ես հիմա կասեմ ձեզ, ասում եմ ոչ միայն որպես Ադրբեջանի գծով մասնագետ, այլ ականատեսի եւ վերապրողի իրավունքով եմ ասում, այն մարդու իրավունքով, որը 30 տարի ոչ թե զբաղվում է այդ հարցով, այլ ապրում է այդ հարցով օրը ցերեկ։ Մենք Ադրբեջանը հայ փախստականներս այլևս կորցրել եք ամեն ինչը, ինչ որ հնարավոր էր կորցնել, եւ այս գործում որևէ շահ չենք հետապնդում, սակայն պարզ է, որ մեր տխուր ճակատագիրը, այն ցեղասպանությունը, որ տեղի ունեցավ Ադրբեջանում մեր նկատմամբ, հայկական զույգ պետությունների ձեռքում Սուր ու Վահանն են փոխաբերական իմաստով ադրբեջանական քարոզչամեքենայի դեմ պայքարում է։ Պարզ է, որ Ադրբեջանում հայերի ցեղասպանության օրինակի հիման վրա կարելի է հեշտությամբ եւ Եվրոպայի եւ ինչպես ասում են, ոչ միայն Եվրոպայի, միջազգային կառույցների համար, տարբեր կառույցների համար ավելի հասկանալի իրենց համար լեզվով բացատրել, թե ինչու են ադրբեջանցի թուրքերը ու արցախա հայերը մեկ պետության սահմաններում խաղաղ գոյակցությունը ինչու անհնար է։ Հիմա երբ որ խոսվում է, որ արցախյան հարցը ինքնորոշման հարց է, ազատության ու անկախության հարց է, այդպիսի բաները չեն ընկալվում, եթե չես պատմում նախապատմությունը, եթե չի ճանաչում Ադրբեջանում հայերի ցեղասպանության փաստը, ապա Ղարաբաղյան հակամարտության նախապատմությունը եւ լուծման հարցերը մշուշոտ են դառնում, աղճատվում է ամբողջ նախապատմությունը եւ փլուզվում է պատճառահետևանքային կապը այս հիմնախնդրի։ Բանը այն է, որ Ադրբեջանը սեփական խաղաղ քաղաքացիների նկատմամբ ռազմական գործողություններից, ակտիվ ռազմական գործողություններից սկզբից առաջ եւ ռազմական գործողություններից գոտուց բավականաչափ հերավորությամբ տարածքում ցեղասպանություն է իրագործել։ Այդ ցեղասպանությունը փորձում էր արտահանել նաեւ Արցախ, եւ Արցախին ժողովրդին որևէ այլ բան չի մնացել, քան դիմել զինված ինքնապաշտպանությանը եւ հաչակել անկախություն։ Այս է հարցի, ինչպես ասում են, հիմքը եղել։ Փաստացի օրեն, եթե Արցախը չդիմեր այդ հարցին, այստեղ ազատության, անկախության ու ինքնորոշման հարց չէր, դա ցեղասպանության շարունակության հարց է։ Այնինչ մեզ հետ են արել, նույնը պատրաստում են արել եւ Արցախում, եւ հենց դրա վրա շեշտադրությունը պետք է լինի։ Եվ ամենակարևորը այստեղ շեշտել, երբ որ մենք ասում ենք, չէ, մարդիկ պետք է երազեկվեն դրա վերաբերյալ եւ այլն, բարձ ճշմարտություն գոյություն ունի։ Նախքան ինչ որ բան, ինչ որ մեկին դրսում փորձես ապացուցես եւ ներկայացնես, դու ինքդ պետք է ճանաչես այդ հարցը։ Ասում է, որ քաղաքացիական հասարակության մակարդակով, բայց զուտ քաղաքացիական հասարակության մակարդակով առանց պետական աջակցության որևէ նշանակալի արդյունքների արտաքին դաշտում անհնար է հասնել, դամանավանդ որ մեր դեմ ադրբեջանական պետական մեխենան է գործում իրեն բոլոր ներուժումներով եւ բոլոր ներուժով։ Հիմա ասում են, չէ, ցեղասպանության արդյոք արժե ճանաչել, չէ, արժե ճանաչել։ Ժամանակին, երբ որ Խոջաու Սունգայիտյան դեպքերի մասին քննում էր ամբողջ խորհրդային միությունը, մի քիչ ժամանակ հետո Ադրբեջանը ստիպված էր, որպեսզի ստվերի այդ իրադարձությունները Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը, հորինեցին այսպես կոչված Խոջալուի ցեղասպանությունը, հետո ավելացրեցին 18 թվականին տարվամիջ 3 անգամ են պաշտոնապես նրանք նշում Ադրբեջանում նշում են հայերի կողմից իրենց ցեղասպանելու օրը, իսկ մենք իրական ցեղասպանությունը վերցնում ենք ու հետին պլան ենք մղում, վերջնակերպ չգիտակցելով, որ այս հարցում է կայանում Ղարաբաղյան հակամարտության հայկական լուծման բանալիները։ Զարմանալի է նաև, որ արցախյան իշխանությունները, որոնք պարտավոր էին տեր կանգնել մեր համայնքին ու մեզ այդ կատարված ողբերգությանը, այս պարագայում նույնպես անշահեկան զսպվածություն են ցուցաբերում, չհասկանալով երևի թե ուղղակի այլ
մտադրություններից, որ այստեղ նաև նրանց ճակատագիրն է որոշում, մեր հարցով կորոշվի նաև նրանց հետագա ճակատագիրը ու այս պայքարի արդյունավետության հարցը։ Պետք է իհարկե ասել, որ Ղարաբաղում եւ հայկական քաղաքական էլիտայում չեն առայժմս չեն գիտակցել այն պարզ ճշմարտությունը, որ առաջին հերթին այս հարցի ճանաչումը եւ ներկայացումը համապատասխան տեղերում բխում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ազգային շահերից, եւ երկրորդը դա բարոյական պատտավորություն է Հայաստանի եւ Արցախի կողմից ադրբեջանահայ համայնքի հանդեպ։ Վերջը մենք մեր գինն ենք վճարել այս ազատության ու անկախության համար, եւ այսքան տարիների ընթացքում արհամարված լինելով անմարդկային պայմաններով մեծամասնությունը, որ հիմա բնակվում է միջև հիմա ատարական պայմաններից զուրկ, ի վերջո պետք է այդ հարցը լուծում ստանա, բայց լուծումը պետք է սկսվի այն պահից, երբ որ մենք ինքներս կարեսվենք ճշմարտությանը։ Իզուր չէր ժամանակին ֆաշիստական Գերմանիայի ռոպագանդայի ղեկավար դոկտոր Գեբելսը ասում էր, հարու անգամ կրկնված սուտը ճշմարտության տեղ է գրավում, եւ երբ որ առաջ Ադրբեջանը փորձում էր արդարանալ կատարված ցեղասպանության համար, հիմա մենք վերհիշում ենք, որ Ադրբեջանում ցեղասպանություն է տեղի ունեցել, միայն այն ժամանակ, հիմա գալիս են այդ օրերը, որ նրանք նորից վայնասուն են բարձրացնելու Խոջալուի մասին, որ նորից վայնասուն են բարձրացնելու հայկական խարդավանքների պատճառով Սև Հունվարի Բաքվում, հա, դրան միայն այս ժամանակ մենք հիշում ենք։ Վերջերս գնացինք հերթական գարդմանահայության միջոցառմանը եւ ինչ ենք տեսել տարիլիցին, հա, ինչ ենք տեսել, որևէ ծաղկապսակի բացակայությունը, դա ինչի վկայությունն է։ Հիմա գալիս է 30 ամյակը Բաքվում հայերի ցեղասպանությանը, եւ ես կոչ եմ անում բոլոր մեր հայրենակիցներին եւ այստեղ հավաքված ակտիվ մասային, ասում եմ ձեզ բոլորին շնորհակալություն, որ միացել եք մեզ այդ պայքարում։ Մի համուր, բոլորս ինչպես մի անձ պահանջենք, պահանջատերի դիրքով հանդես գանք մեր պետական մարմինների առջև եւ պահանջենք, որ գոնե այդ արարության ձևով, գոնե այդ 30 ամյակի նախորդակին նրանք ճանաչեն կատարված փաստը եւ իրերին տան իրավական եւ քաղաքական շիտակ գնահատական, ճանաչեն դա որպես ցեղասպանություն։ Շնորհակալություն։ Ես կարծում եմ, որ շատ հիմնավոր փաստարկներով ներկայացված է ցույցը, եւ իրոք շատ ճիշտ կլինի, եթե մենք կարողանանք հորդորներ ուղղել նաեւ այսօրվա իշխանություններին, որ գոնե 30 տարի է լրանում Բաքվի ջարդերի, այստեղ արդեն հատուկ հայտարարությամբ հանդես գա ազգային ժողովը։ Եթե գոնե այս պատրվակը ընդունելով այդպիսի մի հայտարարության հանդես գա, եւ արդեն այդտեղ հենց այդ հայտարարության մեջ նշվի, որ ցեղասպանության հետևանք է եւ ցեղասպանությունը, որը կատարվել է, որպեսզի տղամարդկանց այսպես ասած մոնոպոլյան չլինի, ես հիմա դիկրանսից մեկին զայտամ, հետո նոր անցնենք նորից մյուս։ Ելենա Խաչատրյան, համեցեք, նախաձեռնողներից մեկը։ Այս կողքը ինչպես Դամանավան, որ խորհրդային Հայաստանը ճանաչեց դա, որ ես ցեղասպանություն մնում եմ վերահաստատել կամքը։ Ուրեմն այն ժամանակից, երբ 10 դար առաջ թուրքը ոտ դրեց հայկական բարձրավանդակ, այդ ժամանակից էլ սկսվեց հայերի ցեղասպանությունը, որի ապրոգեյը դարավ 1894-1923 թվականները։ Այսօր ընդունված է համարել, որ հայերի ցեղասպանությունը եղել է Օսմանյան Թուրքիայի տարածքում, մոռանալով 18-20 թվականների Թուրքիայի կողմից ստեղծված արեստացին Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության եւ նրան հարակից տարածքներում իրագործած ոչ պակաս սարսափելի հանցագործությունները, որոնք կատարվել էին թուրքական կանոնավոր բանակի եւ ադրբեջանական ավազակախմբերի կողմից։ Այդ տարածքներում հայ ժողովրդի կորուստները տոկոսային հարաբերությամբ գերազանցում էին կորուստները Օսմանյան Թուրքիայում։ Պանթուրքիզմի եւ պանթուրանիզմի գաղափարախոս Զիա Գելկապը գրում է. Թուրքիզմի հիմքերը ծրագրային աշխատանքում ընդգծում է թուրքիզմի Թուրքիայի թուրքացման գաղափարի իրագործման համար ոչնչացվեց արևմտյան Հայաստանի հայությունը, իսկ օգուզիզմի գաղափարի համար պետք է ոչնչացվի
արևելյան Հայաստանի հայությունը։ Այդ երկրների միացման համար պետք է ոչնչացվի հայկական սեպը, արևելյան Հայաստանը։ Եթե թուրքիզմը իրագործվեց Թուրքիայի ուժերով, ապա օգուզական պետության ստեղծման գործը պետք է իրականացվեն, իրականացնեն միասին Թուրքիան և Ադրբեջանը։ Այդ պատճառով էլ դեռ սովետական տարիներին Թուրքիայի նախագահ Սուլեյման Դեմիրելը, այցելելով Ադրբեջան, մեղրին կոչեց անիծյալ սեր, որը թույլ չի տալիս կապել Նախիջևանը Ադրբեջանի հետ, և որը Արցախի հետ այսօր արդեն կազմում է 160 կիլոմետր, և սպանիչ կերպով մնացել է Գորշ գայլի կոկորդում։ Իրավիճակը ավելի պարզ ներկայացնում է Սլովակիայի ազգային ժողովի առաջին նախագահ Ֆրանտիշեկ Միկլոշկոն, որն ասում է. «Քրիստոնեական արժեքները Եվրոպայում օրս տորե խամրում են և սարսափելի արագությամբ են խամրում», նրա մեջ ասած։ «Քրիստոնեության ապագան վտանգի տակ է, Եվրոպան պարտավոր է պաշտպանել իր արժեքները, դրա համար պետք է սկսել Ղարաբաղից, որը հանդիսանում է քրիստոնեության պատվարը. Ղարաբաղը դա համաշխարհային քրիստոնեության դարպասներն են, նա միայնակ մարտնչում է մահմեդական ճնշմանը. Քրիստոնեության ծաղկումը կսկսվի Ղարաբաղից. Բավական է միայն մեկ օր Լեռնային Ղարաբաղը մտցնել Ադրբեջանի կազմում և այդ հանրապետության քաղաքացիների 160 000 քաղաքացիները սպանված կլինեն, իսկ մնացած եվրոպական երկրները կփակեն աչքերը շնորհիվ նաֆտադոլարների։ Ես ուզում եմ հիշել այստեղ Մոնսարատ Կաբալեի խոսքերը, որն ասում է. Արցախը դա քրիստոնեության արմատն է։ Սովետական իշխանության բոլոր տարիներին Ադրբեջանի տարածքում շարունակվել է դանդաղ քողարկված ցեղասպանությունը, որի ապագայը դարձան 88-91 թվականները։ Հայացածությունը, սուտը, պատմության կեղծումը և ֆաշիզմը Ադրբեջանի գոյության բոլոր տարիներին հանդիսացել են նրա պետական քաղաքականության առանցքը, որտեղ չեն թաքցնում և բացահայտ հայտարարում են, որ կվռնդեն բոլոր հայերին, որ իրենց պետք է ոչ միայն Ղարաբաղի տարածքը, այլև Հայաստանը։ Այս տարվա աշնանը թուրքալեզու պետությունների գագաթնաժողովին Ալիևը հայտարարեց, որ Զանգեզուրը հանդիսանում է պատմական ադրբեջանական տարածք, բայց որը այսօր բաժանում է թուրքական աշխարհը, և հույս հայտնեց, որ մյուս թուրքական պետությունները Ադրբեջանին կօգնեն այդ պատմական արդարությունը վերականգնելու համար, իսկ ունի այստեղ ասելու բան չունենք մենք արդեն։ Այս բուբենային ճշմարտության անշնոր և լքտի սուտը դարձել է Ադրբեջանի պետական քաղաքականության իրականացումը և Գեբելսյան թեզիսի մարմնավորում այն մասին, որ հարյուրապատիկ կրկնված սուտը դառնում է ճշմարտություն. Միլիոն գաղթականներ, 20% օկուպացված տարածքներ, Խոջալուի ցեղասպանություն, դա Գեբելսյան թեզիսի իրականացումն է կյանքում։ Այստեղ մի հետաքրքիր բան կա. 90 թվի հուլիսի 27-ին Եվրոպայի և Ամերիկայի տարբեր երկրներից 130 հայտնի իրավապաշտպաններ, հասարակական գործիչներ և գիտնականներ համաշխարհային հասարակությանը իրենց դիմումում գրում են. Հայկական փոքրամասնության նկատմամբ կատարված հանցագործությունները դարձել են հաջորդական պրակտիկա, եթե ոչ սովետական Ադրբեջանի պաշտոնական քաղաքականություն։ Այդ ջարդերը ոչնչացման ռեալ վտանգ են ներկայացնում Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայ բնակչության համար։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ներկա շրջափակումը գծագրել է ցեղասպանության այլ ձև։ Նման շրջափակումը համահավասար է խեղտամահ անելու։ Փաստորեն, այսօր շրջափակումը դա ևս ցեղասպանության ձևերից մեկն է, ինչը մենք պետք է ոչ միայն այսպես ասենք, այլ բարձրաձայնենք, միշտ լռում ենք շրջափակման մասին, պետք է բարձրաձայնենք և ֆիքսենք, այո, շրջափակումը դա ցեղասպանության ձևերից մեկն է։ Բնիկ հայ ժողովրդի նկատմամբ իր իրող բուն հողի վրա այժմյան Ադրբեջանի տարածքում իրականացվել է ոչ միայն ֆիզիկական ցեղասպանություն, այլև պատրիցիտ, հայրենազրկում և էթնոցիտ, հսկայական մշակութային ժառանգության ոչնչացում։
եւ այդ ամենը քաղաքագիրտ աշխարհի աչքերի առջև իրավացի էր մեծ Բրիտանիայի արտգործնախարար Լորդ Կերզնը, որը ժամանակին տվեց իր գնահատականը, նավթը գերակշռեց հայկական արյունը։ Գնահատելով Ադրբեջանի այսօրվա իրավիճակը, ադրբեջանցի լրագրող Զեյնապ Իբրահիմովը իր 35 նամակ որդուս գրքի անոտացիայում գրում է. Գրել այս վիպակը ինձ ստիպեց ամոթը, նրա համար, որ ես տեսել եմ իմ աչքերով, նրա համար, ինչ ես տեսել եմ մի երկրում, որը գլորվել է մինչև ֆաշիստական գաղափարախոսությունը եւ բոլոր մարդկային արժեքների դեգրադացիա, այն ստի համար, որը 3 տասնամյակ մոտ է մատուցվում է աշխարհին եւ աշխարհի համար, որը լուրջ փուլ է տալիս այդ սուտը, խմելով այն նավթի միլիոնավոր բարելներով։ Քաղաքագետ Լևոն Մելիքշահնազարյան այսպես է գնահատում իրավիճակը, Արցախում կատարված իրավիճակը։ Արցախի Հանրապետության այսօր առաջարկում են նվիրել Ադրբեջանին այն շրջանները, որոնց տարածքում հայերը կոտորվել եւ արտաքսվել են 1918 թվականին։ Այդ պահանջների հիմնավորումն է, հայերը մինչև կոնֆլիկտ այստեղ չեն ապրել։ Այսինքն մեզ առաջարկում են իրավաբանորեն ամրացնել ցեղասպանության արդյունքները եւ վերադարձնել հայկական շրջաններում հայկական տներում բնակված մարդասպանների եւ բռնացողների մոտակա ժառանգների։ Ադրբեջանում հայերի ցեղասպանությունը հանդիսանում է Թուրքիայում հայերի ցեղասպանության շարունակությունը, կամ ինչպես է այերեք Վահան Բաբախանյանն էր գրել, մեկ հանցագործ երկու դեմքով։ Դա եղել է միասնական ցեղասպանական ակտ։ Հայերի նկատմամբ ցեղասպանությունը, էթնոցիդը եւ պատրիցիդը իրականացվել է երկու թուրքական պետությունների կողմից։ Երկուսն էլ պետք է գրեն համասար պատիժ, այդ թվում նաեւ տարածքային փոխհատուցման տեսքով։ Ցեղասպանության ժխտումը եւս հանդիսանում է նրա շարունակությունը։ Դեպքերի այլ զարգացումը ծաղրանք է հանդիսանում տրամաբանության, ճշմարտության եւ պետության նկատմամբ, պատմության նկատմամբ։ Ճշմարիտն ասած, այն արդեն կատարվում է այսօր։ Ադրբեջանը, որը հիմա վերահսկում է Արցախից գալի մասը եւ ամբողջ ուտիկը, պահանջում է Արցախի Հանրապետությունից այն շրջանները, որոնց բուն բնակչությունը կոտորվել է ադրբեջանական եւ անատոլական թուրքերի կողմից։ Պետդումայի պատգամավոր ԱՊՀ երկրների ինստիտուտի տնօրեն Կոնստանտին Զատուլինը շատ հետաքրքիր բան է մեզ առաջարկում։ Հայկական կողմը կարող է ներկայացնել ավելի վաղ դեպքերը որպես ապացույց Ադրբեջանում հայերի ցեղասպանության, որպես շարունակություն Թուրքիայում իրականացված ցեղասպանության։ Դա եւ Սումգայիթի եւ Բաքվի դեպքերն են, որտեղ հայերի զանգվածային ջարդերը իրավունքի տեսանկյունից բացահայտ համապատասխանում են ցեղասպանության հասկացությանը։ Այսօր մեր առջև կանգնած է ծրագրային հարց. ինչ անել։ Այդ պատճառով այսօր մենք իրավունք չունենք մոռացության մատնել երկու թուրքական պետություններում ցեղասպանության ամեղ զոհերի հիշատակը։ Իրավունք չունենք մոռանալ դարերով մեր նախնիների քրտինքով ներծծված ճշնամու մոտ գտնված մեր հայրենիքի լայնածավ օղեր, տարածքները։ Իրավունք չունենք վերադարձնել ագրեսիվ պետությանը հայ զինվորի արյունով ներծծված ազատագրված հայրենի հողի ոչ մի թիզ։ Իրավունք չունենք կրկնել անցյալի սխալները, երբ հայ զինվորը հաղթում է Մարտի դաշտում, իսկ դիվանագետները բանակցությունների սեղանի շուրջ անցնում են հայրենի հողը թշնամուն։ Իրավունք չունենք հայ զինվորին դնել նախապես նրա համար անբարենպաստ դիրքերում։ Իրավունք չունենք ազատագրել բուն հայկական հող, ազատագրված բուն հայկական հողերի վերադարձմամբ եւ հորինված ադրբեջանական փախստականների միլիոնով հարցականի տակ դնել ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի ճակատագիրը եւ անվտանգությունը։ Իրավունք չունենք մոռանալ մոտ 700 000 հայ փախստականների իրավունքների մասին, նրանց կորցրած ունեցվածքի մասին։ Իրավունք չունենք ստեղծել այնպիսի պայմաններ, որոնց դեպքում Ադրբեջանը սև եւ սպիտակ ոչխարների ցեղերը արդեն իրենը համարելով Արցախը տարածքային պահանջներ ներկայացնեն արդեն ողջ Հայաստանի նկատմամբ։
եւ իրավունք չունենք որևէ մեկի վրա հույս դնել եւ մոռանալ, որ մենք պատերազմը եւ չմոռանալ, որ մենք պատերազմը հաղթել ենք։ Ադրբեջանական խսի հայերի միավորում ՀԿ նախագահ Մարտին Տեր-Իսրայելյանի հետ ադրբեջանական խսից փախստականների համագումարի կողմից Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ արտաքին գործերի նախարարությանը ուղարկել ենք դիմում մի փոքր կարդամ վերջին տասնամյակի ընթացքում լրացան հայ ժողովրդի համար մի շարք ամենավողբալի իրադարձությունների տարբեր տարեդարձներ, որոնց նշանակությունը եւ օգտագործման անհրաժեշտությունը առավելագույնս լողոզվեցին եւ զրոյացվեցին հշված անցքերի հեղինակների կողմից ղեկավարվող մեզ իշխողների եւ դրանց հաճ կատարների միջոցով։ Բազմաթիվ պաշտոնյաներ քարոզում էին մեզ, որ 1987-ից 1992 թվականների դեպքերը ցեղասպանություն որակել արժեր զրկում է 1915 թվականի եղերնի նշանակությունը։ Իսկ մեզ տերությունների կողմից անպատժելության ապահովման պարագային ո՞րն է այդ արժեքը, եթե դրանից հետո ԽՍՀՄ մի փոզման տարիներին ադրբեջանական ԽՍՀՄ տարածքում 1987 թվականի Չարդախլուի բռնի հայաթափումից սկսած մինչև 1992 թվականը հայ բնակության դեմ ծավալվեցին ցեղասպանական գործողություններ, որոնց արդյունքում սպանվեցին տասնյակ հազարավոր հայեր, տեղահանվեցին, ունեզրկվեցին, ցրվեցին աշխարհով մեկ եւ փախստական դարձան ավելի քան 700 000 հայեր։ Հայաստանի Հանրապետության իշխանավորները չդատապարտեցին Ադրբեջանի կողմից հայ բնակության նկատմամբ իրագործված ցեղասպանությունը, չբողոքեցին հայ փախստականների իրավունքների նկատմամբ ինչ որ շարունակող միջազգային կառույցների կողմից ոտնահարման քաղաքականությունը։ Այն դեպքում, երբ հայ բնակության նկատմամբ ադրբեջանական խուսում իրականացված ցեղասպանության մասին են նկարին հետևյալ փաստաթղթերը, եւ առաջի տեղում մենք դրել ենք Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն Խորհրդի 1990 թվականի փետրվարի 13-ի որոշումը, որտեղ Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն Խորհուրդը Բաքվում եւ ադրբեջանական ԽՍՀՄ-ի բոլոր հայկական բնակավայրերին տեղ գտած ոչրագործությունները գնահատեց որպես ցեղասպանության շարունակություն։ Այո, դեռևս 1990 թվականին Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն Խորհուրդը որակել է, որ այն ինչ որ կատարվեց Ադրբեջանի տարածքում 1987-92 թվականներին, արդեն 130 տարիներ մեր դեմ ձգվող ցեղասպանության դրվագներից մեկն է։ Այնուհետև մենք դիմում ենք ազգային ժողովին պահանջով, որ նշված փաստաթղթերի եւ բազմաթիվ վկայությունների հիման վրա իրավական եւ քաղաքական գնահատական տալ Ադրբեջանի կողմից ազգությամբ հայ քաղաքացիների նկատմամբ իրականացված սպանությունների, ջարդերի, էթնիկ զտումների եւ ֆիզիկական ոչնչացման սպառնալիքի տակ բռնի տեղահանությունների քաղաքականությանը եւ ճանաչել դա որպես ցեղասպանության շարունակություն, դրանից բխող բոլոր հետևանքների վերացմամբ միջազգային կոնվենցիայի նորմերի համապատասխան։ Արտաքին գործերի նախարարության այն պահանջով, որ հիմնավորվեն այսպես կոչված Ղարաբաղյան հակամարտության կարգավորման իրավական հիմքերը, հաշվի առնելով ադրբեջանական ԽՍՀՄ-ից բռնի կերպով արտաքսված եւ միջազգային կառույցների լուրջ աջակցությամբ ամբողջ աշխարհում ծրված 700 000 հայ փախստականների իրավունքները եւ այդ իրավունքների վերականգնման համար պահանջել փոխհատուցում ադրբեջանի իշխանություններից, հայերը, որոնք ադրբեջանական ԽՍՀՄ-ի ստեղծման ժամանակ հրճակվել էին որպես տիտղոսային ազգ, ադրբեջանի հանրապետությունից փոխհատուցման իրավունք ունեն։ Այս ուրեմն դիմումը արտաքին գործերի նախարարությունը բանավոր արձագանքել է, որ նկատի ունենան, հաշվի կառնեն, ինչ որ ընթացք կտան, չգիտեմ, ինչեւ որս որևէ ընթացքի գործողություններ չենք տեսել։ Ազգային ժողովը նույնքեր, ես նույնիսկ գիտեմ, ում եմ ակագրված, կապվել եմ իր հետ, ասել եմ կքննարկենք, ձեզ կարձագանքենք։ Նամակ ուղարկված է հոկտեմբերի 7, մինչեւ օրս որևէ գրավոր պատասխան անգամ մենք չենք ստացել։ Հետևյալը, ուզում եմ փաստել, որ մենք Ադրբեջանի դեմոկրատական հանրապետության ձևավորումը որակում ենք, որ այն ստեղծվեց արևելյան այսօր Կովկասում կամ Կասպից արևմուտքում հայության դեմ ցեղասպանության շարունակականությունը ապահովելու համար։ Եվ անշուշտ 20-րդ դարի ընթացքում տեղ գտած երեք ցեղասպանություններն էլ 1905-ից 1906, 1918-ից 1920, 1987-ից 1992 թվականներին հայության նկատմամբ իրականացրին ճգնաժամային իրավիճակներում ու երեքն էլ հաջողված են որպես թուրքական ազգային քաղաքականություն ոչնչացնել հայ ազգին իր բնորանում։ Այստեղ պարոն Մանասյանը ասում էր, որ 1905-1906 թվականի հայ-թաթարական բախումներ, ասեմ, որ Բաքվի առաջի քաղաքագլուխ Նովիկովը
ոչ թե առաջի կներին 1904 թվականի քաղաքագլուխ Նովիկը իր գրքում շատ ուժեղ բողոքում է այդ ձևակերպման դեմ եւ ասում է այդտեղ զուտ հայերի ջարդ է թաթարների ձեռքով եւ իրականացնողը ռուսական կայսրությունն է Խորթային տարիներին ոչ հակահայ ընթացքը լավի լուսրել էր Ադրբեջանում հայության ինքնապաշտպանական բնազդը ու վերջինը սпасում էր ազդակի։ Միացման շարժումը հայության ինքնապաշտպանական բնազդի արտահայտումն էր օր առաջ համախմբվելու, դիմակայելու եւ կասեցնելու տոտալ ցեղասպանության ալիքը։ Չլիներ Արցախյան շարժումը, հայությունը Ադրբեջանի տարածքում կունենար 1915 թվականին համարժեք կորուստներ։ Հայությունը 1952 թվականին կասեցրեց ցեղասպան մեքենայի առաջ խաղացումը դեպի Արցախ։ Բռնկվեց ինքնապաշտպանական պատերազմը, որը ռազմական ուղիով ցեղասպանությունից պաշտպանության միակ երկն էր տարածաշրջանի ողջայության համար։ Ինքնապաշտպանության իրավունքի իրացման արդյունքում ցեղասպան ռեժիմից ազատագրվեցին տարածքներ, որոնց եզակի իրավատերը միջազգային իրավունքի դաշտում ադրբեջանական ԽՍՀՄ 700 000 հայ փախստականներն են։ Ես արտաքին գործերի նախարարություն ներկայացրել եմ 7 միջազգային իրավունքի ակտերի նորմերի փաթեթ, որոնց հիման վրա նույնիսկ արտաքին գործերի նախարարության բավական բարձրադիր պաշտոնյան գիտեր այդ 7 փաթեթների մասին, բայց չգիտես ինչու չեն օգտագործում, որոնց հիման վրա ասվում է, որ միջազգայնագետները եւ իրավագետները պնդում են, որ ազատագրված տարածքների եզակի իրավատերը ադրբեջանական ԽՍՀՄ-ի հայ փախստականներն են։ Սակայն բացի այն փաստից, որ մենք ես ուզում եմ իմ խոսքի մեջ ֆիքսել, որ 1987-1992 թվականների ցեղասպանությունը 130 տարիներ մեր դեմ ձգվող ցեղասպանության մի դրվագն է, ես ուզում եմ նաև շեշտել, որ այդ ցեղասպանությունը այսօր ընթացքի մեջ է։ Եվ այդ ցեղասպանության ընթացքը դրվեց ռելսերի վրա դեռևս 1993 թվականին, երբ որ ցեղասպանությունից ինքնապաշտպանական պատերազմը շատ շուտով վարկազրկվեց եւ ՄԱԿ-ի կողմից ընդունվեցին 4 ռեզոլյուցիաներ, որոնք ինդուլգենցիա են հայության դեմ ցեղասպանության շարունակականությունը ապահովելու համար։ 1994 թվականի մայիսի 5-ին ԱՊՀ-ի խորհրդարանական վեհաժողովի Ղրղստանի հանրապետության Ռուսաստանի Դաշնության նախաձեռնությամբ տեղի ունեցավ հանդիպում, որի ավարտին Ադրբեջանի Միլի Մեջլիսի, Հայաստանի Գերագույն խորհրդի եւ Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները ստորագրեցին Բիշկեկյան արձանագրությունը, որով կոչ էր արվում դադարեցնել կրակը 1994 թվականի մայիսի լույս 9-ի գիշերը։ Մայիսի 9-ին Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության նախագահի լիազոր ներկայացուցիչ Վլադիմիր Կազիմիրովը նախապատրաստեց անժամկետ հրադադարի մասին համաձայնագիր։ Այո, անժամկետ հրադադարի համաձայնագիր, որ արդեն իր մեջ ուներ պատերազմը թեժ պահելու առանցք։ Այսօր արդեն 25 տարվա հեռավորությունից պարզ է դառնում, որ այդ ուժերի պլանները մեր հանդեպ ցեղասպանության շարունակականության ապահովումն է, ու փոխանակ մենք պարտադրեին խաղաղության պայմանագիր, մեզ պարտադրվեց անժամկետ հրադադար։ Ցավալիորեն մեր քաղաքական վերնախաղը հայկական իշխանությունները չկարողացան կասեցնել եւ մինչ օրս ցեղասպանությունը ծորացող ընթացքի մեջ է։ Եվ այսօր բանակցային սեղանին դրված է մադրիդյան տարածաշրջանը թեժ ու պատերազմի մեջ պահող սկզբունքները։ Բրատիսլավյան հանդիպումը, որտեղ թերևս Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը դիրքորոշումներով որոշ համարձակքալեր արեց, սակայն այդ բոլորը մադրիդյանի շրջանակում էին։ Սա վկայում է, որ հայկական քաղաքական միտքը բանակցային գործընթացում շարունակում է պարտուղական լինել, այսինքն ընդունել տարածքների կարգավիճակ օկուպացված, փախստականների գոյությունը արհամարել, շրջանցել եւ շրջանցել նրանց այդ տարածքներում վերաբնակվելու իրավունքը։ Պատահական չէ, որ 2011 թվականի մայիսի 17-ին, երբ ադրբեջանական ԽՍՀՄ փախստականների համագումարը արդեն 1 տարուց ավել բարձրաձայնում էր հայ փախստականների քաղաքական իրավունքների մասին, այստեղ վազեց այն ժամանակ փախստականների հարցերով հիմա ՄԱԿ-ի նախագահ Գուտերեշին ու նրա ներկայությամբ Հանրապետության երրորդ նախագահը հայտարարեց, որ Հայաստանը փախստականների հարցը երբեք չի քաղաքականացնում։ Ինչպես կարելի է չքաղաքականացնել մի քաղաքական գործոնի, որը հենց ինքը քաղաքականության արդյունք է։ Այսինքն ՄԱԿ-ը արդեն այդ օրերին պարտադրել ու պարտադրում էր հայկական իշխանություններին չխոսել հայ փախստականների մասին, չխոսել նրանց հետ կատարված ցեղասպանության մասին։ Այլապես դեռևս 1993 թվականի չեր ընդունի 4 ռեզոլյուցիաները։ Եվս մեկ ցեղասպանության շարունակականությունը ապահովող փաստի մասին։ Այս տարի հունիսի 30-ից հուլիսի 10-ը Բաքվում ընթացավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության կոմիտեի
43-րդ նիստը։ Հերիք չէ, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն իր նիստի համար վայր էր ընտրել ցեղասպանի որջը, բայց Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարի դիմումին, որ ապահովի անվտանգությունը հայկական կողմի մասնակցության համար, ՅՈՒՆԵՍԿՕ-ն հրաժարվեց, ասելով, որ չի կարող ապահովել անվտանգությունը։ Սա մեզ հիշեցնում է Նախիջևանի գերեզմանոցի խաչքարերի ջարդը։ Երբ 1998 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն մի այսպես փոքր բողոք արտահայտեց Ադրբեջանի նկատմամբ, որ մի ջարդեք այդ խաչքարերը, սակայն 2005-ից 2006 թվականին խաչքարերի ջարդը ընդգրկին սկսվեց, այդ ժամանակ Եվրոպարլամենտը հավաքեց պատգամավորական մի խումբ եւ փորձում էր Ադրբեջան գալ ջարդի պրոցեսը կասեցնել, սակայն նրանց ցույց չտվեց Ադրբեջանը, իսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ն քարը լռությամբ որևէ արձագանք անգամ չտվեց։ Ավելին, այդ ջարդերից հետո ՅՈՒՆԵՍԿՕ-ն որևէ հանձնաժողով չի ուղարկել, որպեսզի գնահատի, տեղում տեսնի, թե ինչ է կատարվել, գնահատի իրողությունը եւ տա համապատասխան որակավորում։ Ասենք, որ Ադրբեջանի քաղաքական գործիչ եւ հիմա փախստական դարձած Արիֆ Յունուսը ժամանակին խաչքարերի ջարդը գնահատեց որպես մշակութային ցեղասպանություն, սակայն ՅՈՒՆԵՍԿՕ-ն անտարբեր է մնացել։ Ասելիքս այն է, որ այսպիսով մադրիդյան փաթեթի գոյությունը, ՅՈՒՆԵՍԿՕ-ի նման պահվածքը, անժամկետ հրադադարը, այս բոլորը նշանակում են, որ վերջին 30 տարիներին արտաքին ուժերը, Ռուսաստան, Եվրոպա, միջազգային կառույցներ, Ամերիկա, բոլորը կարողացել են մեր իշխանություններին տանել այնպիսի ռեժիմերի վրայով, որով ընթացքի մեջ են պահել մեր նկատմամբ ցեղասպանությունը, եւ այն էլ այսօր ծորում է ընդդեմ հայության այս տարածքներում։ Այսքան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես իհարկե բոլորի իրավունքն է պնդելու որոշակի տեսեր, բայց ես մի հարցը պետք է անպայման պարզաբանեմ, որովհետև դա կարող է բերել որոշակի շփոթունքի։ ՄԱԿ-ը 4 բանաձև է ընդունել, որտեղ չի դատապարտել Հայաստանին։ ՄԱԿ-ը 4 բանաձևով ներկայացրել է այն իրավիճակը, որը ձևավորվել է հակամարտության տարիների ընթացքում։ Խոսքը գրում է 91-94 թվականներին։ Ադրբեջանցիներն են օգտագործում այս փաստը իօքուտ իրենց իբր, որի բրդը այնտեղ գրված է, որ հայերը պարտավոր են դուրս բերել իրենց զորքերը գրավյալ տարածքների։ Չկա այդպիսի թեզ։ Եվ ես խնդրեի, որպեսզի ուղղակի ծանոթանալ այդ տեքստին և հասկանալ, որ այնտեղ որևէ խնդիր հայերի դիմաց դրված չկա։ Խոսքը գնում էր ընդամենը հետ կանչել զորքերը երկու կողմերի, որպեսզի հակամարտությունը ավարտվի։ Ինչ վերաբերում է հրադադարին, այո, մենք 94 թվականին բոլոր հնարավորություններն ունեինք, Հայաստանի մասին է խոսքը գնում, հայերի, Արցախի եւ Հայաստանի, որպեսի պարտադրեինք նրան մեր պայմանները։ Մենք չենք կարել դա, եւ հիմա մեղադրել որևէ մեկին կարծում եմ սխալ է, որովհետեւ պետք է խաղաղություն պարտադրենք։ Մենք պարտադրեինք, այո, մենք պետք է խաղաղությունը պարտադրեինք, մենք պետք է պարտադրեինք, որ պայմանագիր կընկեր խաղաղության մասին, բայց մյուս կողմից ներողություն եմ պատճառում, մյուս կողմից խնդիր կար նաեւ հետեւյալը, որ չէր համարվում, որ դրանով պատերազմը կավարտվի, որովհետև ինքնին հասկանալի էր, որ այդ տարածքները, որոնք մենք ազատագրել էինք, դրանք դեռ բավարար չէին, որպեսզի նրանց կապիտուլացիայի ենթարկել։ Այսինքն, խնդիրը շատ բավականին նրբին է, բայց մի բանը միանշանակ է, որ մեր ձեռքում էր պարտադրանքը, որը չի արվել, դա արդեն մեր իշխանությունների վրա։ Ես ներողություն ՄԱԿ-ի ռեզոլյուցիայի մասին, այնտեղ չկա հայերի ջարդերի մասին որևէ վկայություն, ուժերի մասին ասում է տեղաշարժվել, ընդ որ անջատողական հայկական ուժերի մասին։ Չկա հայկական բառը, ես խնդրում եմ, անջատողական ուժերի մասին։ Ես նորից եմ կրկնում, խնդրում եմ, դուք ադրբեջանցիներին ուղղակի մի հատ կոզիր եք տալիս իրենց ձեռքը։ Չկա հայերի նկատմամբ այդպիսի վերաբերմամբ, կա հակամարտության կողմերին ուղված կոչ, դա տարբեր բան է, երկու կողմերին։ Իսկ ադրբեջանցիները հատուկ շեշտում են, որտեղ մերոնք անընդհատ լռել են այդ առումով, որ երբևիցե չեն ասել, այ ինժեներ, մի հատ այդ տեքստը նորից կարդացեք։ Պարոն Սարգսյան, այստեղ մի բան, Ազիմիրը շատ լավ է։ Այո, հոգնածներ, այս հասկավոր մոտ նաստանիք մեր դիսկուսիա, сейчас правда вот вот այդ։ Ամենից ես իմ, այսպես ասած, ելույթը վերնագրել եմ էթնիկ զտումները որպես ցեղասպանության իրականացման գործում։
Եվ այսպես որպես ականատեսի աչքերով ես ուզում եմ ներկայացնել այն դրվագները, այն նրբին, այսպես գործողությունները, որոնք իրականացվում են Ադրբեջանի տարածքում, այն խաղաղ պայմաններում, սովետական միությունում, որպիսի իսկ վերջնականապես ազատվեն հայերից, որտեմ նրանք քաչ գիտակցում էին, որ Ադրբեջանը ստեղծվել է որպես ընդհանուր հայ մուսուլմանական հանրապետություն, դրանում կարող ենք համոզվել, եթե ծանոթանանք այն փաստաթղթերին, որոնք վերաբերում են 1920-ական թվականներին, որտեղ նշված է «Վայիմ իմ միրը միջդու արմյանըմ իմ մուսուլմանըմ», այսինքն այն Ադրբեջանը հիմնելու են փաստաթղթերը, բոլորը այդպես էին վերնագրված. «Վայիմ իմ միրը միջդու արմյանըմ իմ մուսուլմանըմ»։ Հիմա ականատեսի աչքերով ինչ ես ապրել եմ Գանձակ քաղաքում, որը համանուն գետով այսպես երկու մասի էր քաղաքը բաժանված, հայկական և թուրքական մասերի, և ինչ էր տիրում առ հասարակեն սովետական տարիներին հայկական թաղամասում։ Տեսեք, օրինակ Գանձակ քաղաքում աղբահանություն հայկական թաղամասից, աղբահանություն առհասարակ չէր կատարվում, այսինքն տարին մեկ անգամ, բայց փողոցները 70-ական, 60-ական, 70-ական, 80-ականների սկիզբում, բայց փողոցները կատարյալ մաքուր էին, ինչպես էին ժողովուրդը հասնում դրան, հա, ի տարբերություն այսօրվա մեր Հայաստանի, մեր Երևանի, ամեն մեկը իր տարածքը մաքրում էր, աղբը պահում իր բակում, իր այգում, վառում փոքրացնում, այնքան փոքրացնում, որ պիսի տարին մի անգամ այդ աղբատար մեքենան գա ու կարողանան այդ հասցնեն ուղակի, որտեղ այդ մեքենան չէր էլ կանգնում, ուղակի անցնում էր, որպիսի հասցնեին այդ աղբը նետեն այդ աղբատար մեքենայի մեջ։ Ջրամատակարարումը իրականացվում էր օրական կես ժամ, պատկերացրեք, եթե օրական կես ժամ, դրա մի 15 րոպեն ժանգ էր գալիս, հա, եթե այն 15 րոպեն ինչ հասցնում էիր հավաքես, դա հասցնում էր, եթե չէ, չէ։ Հիմա նաև անպայման ուզում եմ ասել, անընդհատ բերում եմ այդ օրինակը, 1941 հայրենական մեծ պատերազմի օրինակը, երկրորդ համաշխարհային պատերազմի օրինակը, որ բոլոր հայկական բնակավայրերից ամենաքիչ ամեն ընտանիքից երկու հոգի պատերազմ էին ուղարկում, և բերում եմ անընդհատ այդ Չարտախլուի օրինակը, որ մարշալների հայրենիք համարվող Չարտախլուի օրինակից, որը այդ տարիներին ունեցել է 600 տնտեսություն, ամեն մի 1250 մարդ է մասնակցել պատերազմին, 500-ը զոհվել են, հատուկ այդ մարդիկ վերադարձել են գյուղ, և այդպիսի իրավիճակ էր բոլոր հայկական գյուղերում ու քաղաքներում։ Ես հիշում եմ, մի երբ որ նշվում էր հայրենական մեծ պատերազմի հաղթանակի 60-ամյակը, երբ որ Պուտինը դիմավորում էր հանրապետության այդ միությունների ղեկավարներին, Ալիևին դիմավորելիս ասեց, հաղորդավարը ասեց, որ Ադրբեջանը ճանաչվել է ամենաակտիվ մասնակից, այսինքն առաջին տեղն է զբաղեցնում մարդկային ռեսուրսներով, մասնակցության առումով պատերազմին։ Դա իրականացվել է ի հաշիվ հայերի, օրինակն էլ բերեմ հաստատումը, հայրս հաճախակի էր լինում ադրբեջանական գյուղերում աշխատանքով, աշխատանքի բերումով, և մի օր վերադառնալուց հետո այդ հարթական գործողումից ասեց, որ այսինչ անգրագետ են այս թուրքերը, որ երրորդ թուրքական գյուղում եմ լինում, նրանք անգամ չգիտեն, որ մենք գերմանացիների հետ ենք կռվել։ Հետո տարիներ հետո հասկացանք, որ ստեղ խնդիր անգրագիտությունը չի, այլ անտեղեկությունը, եթե նրանք այն տարիներին լրատվամիջոցների բացակայության, հեռուստատեսության, ռադիոյի, թուրքական գյուղերում, եթե նրանք չեն մասնակցել, ապա իրանք դրա մասին չէին էլ կարող իմանալ։ Այսինքն սա վկայում է նրա մասին, որ մարդկային ռեսուրսների պլանը տրվել է այդ պատերազմին, տրվել է ի հաշիվ հայերին։ Օրինակ Բաղրամյանի թանգարան, տեսեք, Բաղրամյանը ծնվել է Գանձակ քաղաքում, նրա հորական, հա, նրա այդ հայրական, նրանց պապենական գերեզմանը եղել է Գանձակ քաղաքում։ Երբ որ եկել էր պահը պիտի թանգարան հիմնվեր Գանձակ քաղաքում, ադրբեջանցիները Գանձակում, քանի որ նա խոշոր քաղաք էր, հայկական շատ հայեր ապրում ենտեղ, որպիսի հայերը չմնան ենտեղ, թանգարան չհիմնվեց Գանձակ քաղաքում,
թանգարան հիմնվեց Չարդախլու գյուղում, անունն էլ դրվեց ոչ թե Բաղրամյանի անունով, այլ Փարքի աշխատանքի եւ Փարքի թանգարան անունը դրվեց եւ այնտեղ մարշալի անձնական իրերի հետ համատեղ դրվեցին նաեւ մի քանի թուրք կոլխոզնիկների իրերը, իբրև նրանք վաստակավոր կոլխոզ անընդհատ նսեմացնեն հայկականության հետքերը, անընդհատ ջինջեին։ Այս վերջերս էլ ուղղակի արդիական մի խնդրի ականատես եղանք, որ ադմիրալ Իսակովը, որը որ ծնվել է Գանձակ քաղաքին կպած Աջիկենդ, Հաչիկենդ, մենք Հաչիկենդ էինք ասում, այդ գյուղում է ծնվել, անգամ մեր այստեղ մեր հայրենական, արդեն հայկական աղբյուրները քողարկում են այդ փաստը, վերացում է, ներկայացնում է այնպես, թե ադմիրալ Իսակովը ծնվել է Ղարցի նահանգում, այդպիսի բան չկա հայկական բոլոր աղբյուրներում, ինտերնետում, Վիկիպեդիան, եթե նայում եք հայկական, գրված է Ղարսում է ծնվել, որտեղից են վերցրել, անհասկանալի, Վիկիպեդիա ռուսական աղբյուրները, գրում են, որ ադմիրալ Իսակովը ծնվել է Աջիկենդ գյուղում, Ելիզավետպольская губерния. Город Ելիզավետполь это Кировоград, это Ганзак. Бана, որը որ Տիգրանակերտ առաջին Տիգրան առաջինի օրոք ստեղծված քաղաքն է։ Տիգրանակերտ քաղաքն է։ Մշակութային ցեղասպանության մասին եմ ուզում ասել, որ այն մշակութային, պատմամշակութային օջախները, որոնք մենք թողել ենք Ադրբեջանի տարածքում, այսօր Ադրբեջանը ներկայացնում է որպես իրենց ժողովուրդը երբեմնի քրիստոնյա դավանողներ են եղել, ինչ ժառանգությունն է, իբրև մենք թողել ենք, իբրև նրանց ժողովրդի ժառանգությունն է։ Այն, որ Ադրբեջանը, այն տարածքները, որոնք որտեղ այսօր շատ հարմարավետ տեղակայվել է Ադրբեջանը, փաստում են նաև իրենց կողմից հրատարակված դասագրքերը։ Օրինակ, մենք անցել ենք, իմ դասագիրքը ես մինչ այսօր պահպանել եմ, 7-րդ, 8-րդ դասարանի, կոչվում է Ադրբեջանի պատմություն, այնտեղ գրված է, ուղղակի դուրս եմ գրել, ուզում եմ կարդալ. 66-м году до нашей эры армия римского полководца Помпея, овладев Арменией, расположилась на зимовку в долине Куры. Мен гетенк, вор айсор в долине Куры тегакайвац е Адербайджан. Иренк ен иренц патмакан гыркерум гырум, вор да воч айл инч е кан Хаястан е егэл. Ми оринак мез мот е оринак лав. Շատ քիչ են բերվում այդ օրինակները, ուզում եմ բերել 1920 թվականին Չիչերինի գրած նամակը Լենինին, հիմա ցիտելու եմ, կարդալու եմ. «Карабах есть исконно армянская местность, но после избиения армян в долинах там поселились татары, то есть азербайджанцы, а в горах остались армяне». Եվ այստեղ բերվում է այն այն աղբյուրը, արխիվային աղբյուրը, որից վերցված է այս նամակը. 29 июня 1920 года. Из письма Чичерина Ленину о проекте советизации Армении и Грузии. Последний фазис этого конфликта, речь о разногласии между Чичериным и Орджоникидзе Мдивани Наримановым о способе советизации Армении и Грузии. Есть объявление Азербайджаном претензии на громадные округа, принадлежащие постоянно Армении и находящиеся фактически в руках Армянской республики. Азербайджанское правительство заявило претензию на Карабах, Зангизур и Шарура-Далагязский уезд вместе с Нахичеванью, Ардубатом и Джульфой. Большая часть этих местностей находится фактически в руках Армянской республики. Во всяком случае, речи не может быть о посылке азербайджанских аскеров против армян для отнятия у последних тех областей, на которые Азербайджану вздумалось заявить претензию. Другой путь к удовлетворению Азербайджана –
занятие всех поименованных местностей нашими частями для передачи их в качестве подарка Азербайджану. Именно эту комбинацию имеет в виду Нариманов. Отнять у Армении какие-либо части и нашими руками передать их Азербайджану, это значило бы совершенно придать ложный колорит всей нашей политике на Востоке. В частности, по отношению к Армении, это надолго нанесло бы непоправимый удар по делу коммунизма. Именно поэтому было принято решение занять спорные местности российскими частями с подчинением их российской оккупационной власти с тем, чтобы эти местности не были присуждены ни Азербайджану, ни Армении впредь до того, когда наступит более благоприятная политическая конъюнктура.